Լեռնային Ղարաբաղի խնդրի շուրջ համալիր կարգավորում չի կարող լինել, եթե կարգավիճակի հարցը դրանում ներառված չէ։ Երևանում հրավիրած ասուլիսում ասաց ԵԱԿ-ի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը, նշելով, որ դրա համար անհրաժեշտ է Ղարաբաղի ժողովրդի ազատ կամքի արտահայտումը։ Միմյանց հանդեպ վստահության բացակայություն կա երկու կողմերում էլ, ինչն ամերիկացի համանախագահի խոսքով մտահոգի չէ։ Ջեյմս Ուորլիքի պնդմամբ դա էլ իր հերթին է խոչընդոտում խնդրի լուծումը։ Վստահության վերականգնումը մի գիշերում չի կարող լինել, դա երկար գործընթաց է։ Կա ժամանակ, երբ հայերն ու ադրբեջանցիներն ապրում, աշխատում էին կողք կողքի, ամուսնանում իրար հետ, այդ օրերն անցել են։ Այսօր հասակ է առնում նոր սերունդը, նրանք առիթ չեն ունեցել միմյանց հետ շփվելու, մենք պետք է փոխենք դա։ Բանակցային կարգավորման համատեքստում Օրլիքի խոսքով պետք է համաձայնություն ձևավորվի բազում հարցերի շուրջ, այդ թվում փախստականների եւ ներքին տեղահանվածների վերադարձի, Լեռնային Ղարաբաղը շրջապատող տարածքների վերադարձի հարցերի։ Ամերիկացի համանախագահը վստահ է, որ Հայաստանը որևէ տարածք չի վերադարձնի առանց անվտանգության ամուր երաշխիքների, ինչը միջազգային անվտանգության առումով նշանակում է միջազգային խաղաղապահ ուժերի տեղակայում։ Օրլիքը նաեւ նշում է, դեռ չեն հասել այն մակարդակին, որ երկու երկրների նախագահների հետ բանակցությունների սեղանի շուրջ նստեն քարտեզներով եւ քննարկեն այս բոլոր մանրամասները։ Նախագահների հանդիպում կազմակերպելու նպատակներից մեկն էլ այն է, որ բանակցային այս մակարդակին բերող գործընթաց ձևավորվի։ Իսկ Հայաստանի եւ Ադրբեջանի նախագահների հերթական հանդիպում ակնկալում են այս տարվա ընթացքում։ Nothing is agreed until everything is agreed։ Քանի դեռ ամեն ինչ համաձայնեցված չէ, որևէ բան չի կարելի վերջնականապես համաձայնեցված համարել։ Դա է նշանակում համալիր լուծում։ Մենք համալիր կարգավորում արտահայտությունն ենք օգտագործում, որպեսզի կողմերից որևէ մեկը դիտարկվող խնդիրներից չառանձնացնի այն կետերը, որոնք ի նպաստ իրեն են։ Լրագրողների մանրամասնող հարցերին պատասխանելուց Օրլիքը խուսափում էր, ասելով, որ դրանք դեռևս պետք է քննարկվեն բանակցային սեղանի շուրջ։ Իսկ թե ինչ ազդեցություն կունենա Վիեննայում Իրանի միջուկային ծրագրի շուրջ ձեռքբերված համաձայնությունը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման ընթացքի վրա, Օրլիքի խոսքով դեռ պետք է տեսնել, թե դեպի ուր է տանում այդ համաձայնագիրը։ Ցանկանում ենք, որ ամբողջ տարածաշրջանում լինի խաղաղություն, հաստատվեն ժողովրդավարությունը եւ բարեկեցությունը, եւ դա վերաբերում է Հայաստանի բոլոր հարևաններին, ասաց ԵԱԿ Միսկի խմբի ամերիկացի համանախագահ Ջեյմս Ուորլիքը։ 2015 թվականի հունվարը Ուորլիքի խոսքով ամենավտանգավոր եւ մեծաթիվ զոհերով ամիսն էր հրադադարի հաստատումից հետո։ Ապա նրա համոզմամբ հարաբերական անդոր հաստատվեց։ Բաքվում մեր ուղերձներից մեկը լինելու է այն, որ պետք է պահպանվի հարաբերական անդորը եւ հարգվի հրադադարը։ Սա այն ուղերձն է, որը երկու մայրաքաղաքներում էլ փոխանցում ենք։ Հույս ունենք, որ այս հարաբերական անդորը կշարունակվի։ Վերջում ավելացնեմ, որ հուլիսի 18-ին եւ 19-ին Ղարաբաղի ադրբեջանական սահմանի ողջ երկայնքով ադրբեջանական ուժերը շարունակել են ինտենսիվ կերպով խախտել հրադադարի պահպանման ռեժիմը։ Տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից բացի նրանք կիրառել են նաեւ 60 եւ 82 մմ-անոց ականանետեր եւ տարբեր տեսակի նռնականետեր։ Մարինե Մելքսեցյան, Վարաստան Եղիազարյան, Երկիրն այսօր։